դերասանուհի Ռոմելա Սարգսյանն արդեն տևական ժամանակ ինչ չէ նկարահանվում հեռուստասերիալում, չնայած այդ դաշտ գալուց հետո դերասանուհին միանգամից նկարահանվեց 3 նախագծում։ Այս շրջանում դերասանուհին զբաղվածություն ունի լեռները քիչ են հեռուստասերիալում, մարմնավորելով գլխավոր դերասանուհուն։ Ռոմելա Սարգսյանը պատմել է մասնագիտական դաթարի արտաքին փոփոխությունների մասին։ Մասնագիտական դաթարներ միշտ անհրաժեշտ են, հատկապես երբ նկարահանվում ես երկարաժամկետ նախագծերում, բայց ես աննկարագրելի սիրում եմ իմ գործը։ Ծանոթանալով սցենարին հասկացա, որ սա այն է, ինչ ինձ անհրաժեշտ է այս փուլում, ասաց Ռոմելա Սարգսյանը։ Ես ծանոթացա կերպարին, հասկացա, որ անհրաժեշտ են արտաքին փոփոխություններ, շատ արևոտ և պայծառ աղջիկ է, և ընտրությունս կանգ առավ հենց բաց վարսերի գույնի վրա, իսկ հետագայում նաև ավելացրեցին պեպերներ։ Ես ստացանք այդ դրական արևոտ և պայծառ աղջիկակերպարը, որի հետ շատ ներդաշնակ եմ, առհասարակ դերի համար և առօրյայում ես պատրաստ եմ իրականացնել արտաքին փոփոխություններ, բայց այս պարագայում նման փոփոխություն ինձևս հոգեհարազատ է, նշեց դերասանուհին։